Բարձրագույն իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել են քանապետական կուսակցության երիտասարդական կազմակերպության նախագահ Հայկ Մամիջանյանի, շնորհակալություն պարոն Մամիջանյան, հրավերներ համար։ Պարոն Մամիջանյան, այսօր բացվեց Բաղրամյան պողոտան վերջապես, չգիտեմ, ուրախություն թե դժբախտություն, հա, ժողովրդի, ի վերջո սա արդյոք տակտիկական նահանջ չէ, հա, այսպես ասած հայտնի խոսքով ասած։ Ես չէի ուզենա որևէ ընդհանրություն ունենալ պարոն Հովանեսյանի հետ, նույնիսկ խոսքային մակարդակում։ Հարցրին նկատի ունեմ, ինչ վերաբերում է փողոցին, տեսեք, բավական մեծ խնդիրներ էին առաջացնում Արաբկիրի բնակիչների համար ու առաջին հերթին հենց բնակիչների և քաղաքացիների հորդորով մենք տեղափոխում ենք մեր պիկետը Բաղրամյանից, փակված էին Դեմիրճյան և Բաղրամյան փողոցները, այս պահին Բաղրամյանի վրա մենք տեղափոխվեն Դեմիրճյան փողոց, որովհետև առաջին հերթին մեր պայքարը Դավաճանի և Դավաճանի խունտայի տուսապարկերի հավաքածուի դեմ է և չենք ուզենա որևէ կերպ անհարմարություն պատճառել քաղաքացիներին։ Ինչու ես դա նահանջ չէի որակի, որովհետև ցայսօր ցանկացած ձեր բառը օգտագործեմ, տակտիկական յուրաքանչյուր գործողություն, որ հայերենի փոփոխության շարժումը իր առջև դրվել է, մեծ մասը սակվել են հաջողության, այսինքն փակ պահել երկու հիմնական փողոց կենտրոնում, խաղաղ աննազանդության ակցիաներ իրականացնել տարբեր փողոցներում, մուտք գործել համալսարաններ, վարչական շրջանի ղեկավարի շենքեր, որտեղ ինչպես հետագայում պարզվեց նաև գումար էր բաժանվում միտինգի մասնակցելու համար, եւ այլն, եւ այլն, եւ այլն, հա, ես բոլոր աննազանդության ակցիաները չթվարկեմ, այնպես որ զուտ մեր համակարգացիներին ավելորդ անհանգստություն չպատճառելու համար մեր պիկետը տեղափոխում են Դեմիրճյան։ Բայց համաձայնեք, որ որևէ պահանջ մինչև այս պահը չի իրականացվել, հա, Նիկոլ Փաշինյանը շարունակում է պաշտոնավարել և հրաժարական չի տվել, Վազգեն Մանուկյանն էլ չի դարձել ժամանակավոր վարչապետի պաշտոնակատար։ Այո, եթե վերցնենք առավելապաշտական, այսինքն մեր ամբողջական պահանջի ներկայացումը, հա, ինչ խոսք, ամբողջական պահանջը չի իրականացվել, այլապես մենք հիմա չենք լինի ոչ էլ Դեմիրճյան փողոցի վրա։ Բայց ցանկացած մեծ հաղթանակ կերտվում է փոքր հաղթանակներով։ Այս պայդրությամբ ես ուզում եմ, որ բոլորս հիշենք մենք ոնց էինք սկսում նոյեմբերի 10-ին, ինչ մարդականակով, անհավաքներով, կարծիք ստեղծող մարդիկ, չորս նախագահները, երկու կաթողիկոսները, բուհերը, գիտությունների ազգային ակադեմիան, արհեստագիտական միությունները եւ այլն եւ այլն, հա, այդ բոլոր մարդիկ միացան Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջին, ԳՇ-ի հայտարարությունը, ԶՈՒ-ի հայտարարությունը, որը հետևեց ԳՇ-ի հայտարարության, սրանք բոլորը իմ կարծիքով հայերենի փրկության հաղթանակներն են, փրկության շարժման փոքր հաղթանակներն են, թե ինչ կարող են դրանք փոքր, կարելի է երկար վիճել, այո, վերջնական նպատակը դեռևս մենք չենք ասել մեր վերջնական նպատակին, դրա համար էլ չենք գնում տուն, չենք նահանջում, մենք չենք պատրաստվում թուլացնել ճնշումը։ Ինչու այդ մարդականակը, հա, գնալով ավելի պակասեց, հիշում եք, մի ընթացք կար, որ բավական թափ էր առել, և արդյունքում վերջում ունեցանք այն, որ Դանիել Իոաննիսյան անցնում է մեքենայով և հրճվում, որ այնտեղ շատ քիչ մարդիկ կան։ Դանիել Իոաննիսյանը շատ դժգույն կյանք ունի, եթե իր համար դա հրճվանքի առիթա պայքարում, պատճառում կարա գնա մնացած փողոցները վեր ֆրայ ու ուրախանա դրա վրա, դա չի խնդրի, է շատ վիճելի է, էլի, որ ես Դանիելի հրճվելու կամ չհրճվելու առիթները մեկնաբանեմ։ Ինչ վերաբերում է մարդականակին, ինչպես եւ ցանկացած շարժում, հայերենի փրկության շարժում ունեցել է իր վերելքները եւ չակերտավոր անկումներ, հա, ես վերջին ինչ հայերենի փրկության շարժումը ստեղծվել է, ես անդադար լսում եմ լուրեր նրա մասին, որ այն կայքայվել է, փլվել է, ձախողել է եւ այլն եւ այլն, հա, բայց այնուամենայնիվ հայերենի փրկության շարժումը շարունակում է գործել ու գործել բավական բարձր արդյունավետությամբ, այնպես որ իսկ ինչ վերաբերում է Դանիելի վիդեոին, նախ խոսքը գնում էր ընդամենը մարդիկ վերաններում էին, եթե ինքը ռիսկ աներ, դե ռիսկ իր մասին չի, բայց ամեն դեպքում ռիսկ աներ, փորձեր մտնել վերանները, կտեսներ որտեղ մարդիկ էին, եթե այդ վերաններում մարդիկ չլինեին, մենք այդ վերանները չէինք դնի, ուղղակի փողոցում կկաննեինք Բաղրամյանի, եւ ես վստահեցնում եմ, որ հայերենի փրկության շարժման անդամներից եւ որևէ մեկը չի աշխատում եւ
գործում, որպեսզի Դանիելը կարողանա գնահատական տա։ Այդպեսի Դանիելներ Փաշինյանը շատ ունի։ Հիմա այս անգամ օգտագործեց այդ մի Դանիելին, մի ուրիշ անգամ որպես Սատրիչ ուղարկել էր մի ուրիշ Դանիելի, անունները փոխվում են, նույնությունը նույնն է։ Փաստորեն փաստ, որ այն էկիպերկության շարժումը ունի այնքան հասարակական աջակցություն, որ կարողանում է իրականացնել այս այն ամենը, ինչ ես թվարկեցի գործողությունը։ Կա այս պահին ամեն դեպքում հիասթափություն, հա, նաև այդ շարժման այն մասնակիցներից, ում հետ երկար տևական ժամանակ գիշեր ու ցերեկ պայքարեցիք, բայց ընդամենը մի Facebook-յան գրառում Նիկոլ Փաշինյանի, որ արտահերտ ընտրություններ է լինելու, մարդիկ միանգամից հայտարարեցին, որ գնում են արտահերտ ընտրությունների ու այսպես ասած վրաններից տեղափոխեցին նախընտրական ինչ-որ քարոզ արշավի։ Ես այստեղ ամեն դեպքում երկու դերակատարմամբ եմ կարելի ասել, հա, նստած Հայաստանի Հանրապետական Կուսակցության Երիտասարդական Կազմակերպության ղեկավար, եւ ես մեր կուսակցության անունից հայտնում եմ, որ մեր համար ոչինչ չի փոխվել, մենք ոնց փողոցային պայքարաշ ենք անում, ենք շարունակելու ենք։ Հիասթափություն չի ասի, որտեղ եթե գաք Բաղրամյան կամ ցանկացած ակցիայի, որին մասնակցում են մեր երիտասարդները, կտեսնեք թե մարդիկ ինչ ավյունով են պայքարում դավաճանին հեռացնելու համար։ Ու գիտեք նաև ով ով է ձեր կողքին կամ գնաց։ Ի սկզբանե ես շատ հպարտ եմ դրանով, որ մեր հարազատ կուսակցության բոլոր սերնդի անդամների շրջանում որևէ հիասթափություն չի եղել այս շրջանում և չէլ կարող լինել։ Ինչ վերաբերում ես որպես Հայերեն Կիպրոսյան շարժման անդամ հանդիսացող կազմակերպության ներկայացուցիչ, նույնն էլ Հայերեն Կիպրոսյան շարժում, Հայերեն Կիպրոսյան շարժման համակարգողը, երկու կամ երեք, չեմ հիշում արդեն, երկու երևի օր առաջ ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ որևէ բան մեր համար չի փոխվել։ Մենք ես վստահ եմ, որ դուք ունեք նախատեսած հարցեր նաև արտահերտի վերաբերյալ, ու մենք դրա մասին հանգամանալից կխոսենք, բայց մի մարդ, ով որ պատերազմը փորձել կեղծել, ինձ շատ դժվար է հավատալ, մի կողմ դնենք իր անձություններին, ես գիտեմ, որ դրանք կեղծվելու են, ինձ նույնիսկ դժվար է հավատալ խոստմանը։ Մեկ էլ տեսար հունիսի մեկի կողմերը կհայտարարի, որ կովիդի թվերը բարձր են ու չի կարելի ընտրություն անել, եւ այլ միլիոն պատճառաբանություն կարելի է հորինել, հա, մենք խոսում ենք թիվ 1 ստախոսի մասին Հայաստանի Հանրապետության։ Այսօր արդեն Լիլիթ Մակունցը հայտարարում է, որ առաջին համար իրենց լինելու է կրկին Նիկոլ Փաշինյանը։ Ամեն դեպքում ամենավատատեսական կանխատեսումներով բացառում եք, որ այս իշխանությունը նույն հաջողությամբ վերարտադրվելու է և ունենալու ենք կրկին նույն պատկերը հաղորդություններից հետո։ Առաջինը, նույն հաջողությունը, որն 44%-ի 70%։ Ես ուզում հիշեցնել, որ վերջին ընտրություններին, 18 թվականի արտահերտ խորհրդարանական ընտրություններին, եթե ես գուցե 1%-ով սխալվեմ, բայց գրեթե վստահ եմ, որ մասնակցությունը եղել է 44%։ Հա, այդ 44%-ը 70%-ն, ովքեր որ մաթեմատիկայից ուժեղ են, դու հաշվեն թե ընդհանուր հասարակության որքան հատվածն է կազմում 44%-ի 70%-ը։ Դա մեկ։ Երկրորդ, ես լսեցի այսօրվա Մակունցի չեպազրույցը, շատ հետաքրքիր մետամորֆոզ են ապրել Փաշինյանի ուսապարկերի հավաքածուն, ժամանակին խոսքի, իրավունքի և հանրային շփումների քաղաքական գործիչների ջատագովներից մարդու, որ կարող է պատգամավորի, որ կարող է վիրավորել լրագրողի, չեմ խոսում, հա, Անդրանիկ Քոչարյանի նման կերպարների մասին, Մակունցի մասին եմ ասում, մարդու, որ կարող է իրեն դուր չեկող հարցի վրա ասել, ավարտում եք ջատազրույցը, եւ այլն եւ այլն, դա թողնենք մի կողմ։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանը առաջի համար, ես ուզում եմ, որպեսզի բոլոր են մարդիկ, բոլոր են մարդիկ, ում հիմա առաջարկներ են արվում ԿՊ գրասենյակներից, արի մեր մոտ տեխնացուղի եւ այլն, արի ցուցակ մտի, արի ռեյտինգ այնով գնա եւ այլն, երբ որ ստանա այդ առաջարկը, վերա մտածեն, որ իրենց առաջնորդելու է դավաճան մարդ, ով ոչ թե պարզապես պարտվել է պատերազմ, ով դավաճանությամբ պարտվել է և դավաճանությամբ կնքել է խայտարակ հայտարարություն կամ պայմանագիր, ոնց ուզում եք այն անվանեք, մեղք իրենց վիզը։ Դավաճանական խունտան հիմա քանի հոգեն մնացել, 80 հոգեն մնացել դուրս եկողներին հաշվի առնելով,
իմ համար խնդիր չկա եւ տարբերություն չկա թե այդ դավաճանների ցուցակը կլինի 80 թե ամբողջ իրենց համապետական ցուցակը որը կլինի եւ մի 200 ռոպի այս իրենք դա մտածել այս պահին նախընտրական ակտիվություն են ցուցաբերում տարբեր այլ ուսակցություններ հա ովքեր ըստ էության նույնի իմ քայլի ջրաղացին են ջուրլցնում սակայն ներկայացնում են որ մասնակցելու են արտահերտ ընտրությունների ընդ որում ուշագրավային որ հիմնականում գործարարներ են եւ ինչ որ արվեստի հա երկիշներ եւ այլն եւ այլն քաղաքականությունը կամած կամած վերածվում է շոու բիզնեսի Հայաստանում քաղաքականությունը ամբողջ աշխարհում շոու բիզնեսի վերածվում է շատ վաղուց ուղղակի գիտեք Շոու բիզնեսում կա Ջորջ Քլունի ու կա Խուճու Ջովը։ Դե հիմա պոպուլիստների մեջ էլ կա Թրամփ, չգիտեմ Սարկոզի, կամ լավ թեկուզ եթե Սարկոզին համարենք պոպուլիստ, կամ Լեպեն ու կա Նիկոլ։ Դե հիմա մեր բախտն էլ տենց է բերել, մեզ բաժինը ասել քաղաքականության մեջի Խուճու Ջովան։ Ինչ վերաբերվում է թե որ քաղաքական ուժերն են հայտարարել որ նախ եկեք սկսենք նրանից որ ես համարում եմ որ ընտրություններ տեղի չեն ունենալ որովհետև Նիկոլ Փաշինյանը թիմ 1-ը տա խոսնա ու ինքը վերջում ինչ-որ պատճառով ամջես ամեն անգամ սա ասելու են որովհետև դա իմ կարծիքն է ընտրական գործից երկրորդը բոլոր այն մարդկանց համար որոնք արդեն բոբիկացած փորձում են Նիկոլի պահուստային խաղացողի կամ պահուստային ագի դե խաղալ։ Դե գիտեք ինչ, երբ որ քաղաքական ուժի անունը տալիս են ու ես ստիպված եմ Google անել, որ հասկանամ ովքեր են այդ մարդիկ, կամ երբ որ ես որ այն դեպքում հետաքրքրվում եմ քաղաքական գործընթացներով, մի հոգուց ավել չեմ կարող թվարկել այդ ուսակցություններից։ Եթե մասնակցեմ Պարոն Մամիջանյան, ամեն դեպքում, հա, եկեք անկեղծ լինենք եւ ընդունենք, որ խորհրդարանը այսօր չունենք այնպիսի խորհրդարան, որը պատրաստ է կամ մի վիճակի է ընտրել Վազգեն Մանուկյանին որպես վարչապետի ժամանակավոր թեկնածու։ Այլ սցենար բացի այս պահանջն է, հա, ունի հանրապետական կուսակցությունը, թե ոչ։ Նախ ես չեմ համաձայն ձեր հետ։ Մենք ունենք որոշ բացառություններով սեփական զայն չունեցող սեփական որոշումներ կայացնելու ունակությունից զուր։ Պատահմամբ ազգային ժողովում հայտնված մարդկանց խումբ, որը սովոր չի ոչ քաղաքական ճնշման, ոչ սովոր չի եւ ունակ չի թիմային գործելաոչ։ Մեկ էլ տեսար շաբաթու պատից շուտ եկա։ Այս քանամիսների ընթացքում այդ ճնշումները գործադրվում էր։ Մենք ընդամենը մի քանի պատգամավոր ունեցանք, որոնք այսպես ասած դուրս եկան խմբակցությունից։ Հրաժարական տված վարչապետի կարգավիճակը, գործող վարչապետի կարգավիճակը, դրանք երկու շատ տարբեր պետություններ։ Նկատի ունեք, որ ժամանակավոր վարչապետ որպես Նիկոլ Փաշինյանը ապրիլի, չեմ սխալվում, դա հաշվում ապրիլի 23-ից մայիսի 7-ը թե 8-ն է գալի։ Դե մեկը չնշում, ճիշտ ասած։ Մի անգամ հաշվել եմ, արդեն մոռացել եմ ժամկետներով։ Իսկ սպասենք այդ ժամանակ, տեսնենք։ Պահուստային սցենարներ բացի Վազգեն Մանուկյանից ունի հանրապետական կուսակցությունը։ Կարծում եմ ժամանակավոր կառավարության ձևավորում եւ այլն նկատի ունեմ։ Կարծում եմ հարցը կոռեկտ չի։ Հաշվի հանրապետական կուսակցությունը եւ այն ինքնակերպության շարժումը հայտարարել են, որ մեր վարչապետի եւ ժամանակավոր կառավարության ղեկավարի թեկնածուն Վազգեն Մանուկյանն է։ Ես կայացած փաստի պարագայում նմանօրինակ հարցադրում եմ ես կոռեկտ ժամանակներեք։ Պարոն Մամիջանյան, կար մեծ հույսեր գլխավոր շտաբի, հա, այսպես ասած, գործունեության հետ, սակայն այսպես ասած այն սպասումները, որոնք կային, չիրականացվեցին, իսկ այսօր ընդհանրապես ունենք մի աբսուրդային իրավիճակ, երբ կա 3 գլխավոր շտաբի պետ՝ Օնիկ Գասպարյան, Ստեփան եւ այլն եւ Դավթյան Արտակ։ Այո։ Ինչ սպասումներ կա նրանցից եւ արդյոք փոխանակ արդարացվեին այս սպասումները մի հատ էլ բանակում չունեցան պարտված իրավիճակ։ Ես չեմ շղթի, որ ծուցարարների, իմ ընկերների, ովքեր ամենօրյա եւ ամեն գիշերիա պայքարի մեջ են, երեցից շատերը գալիս էին եւ ասում էին՝ «Այդ էսար այս ինչ բանա չեղավ»։ Գիտեք, չհիասթափվելու լավագույն տարբերակը հույս չունենալն է։ Իմ միակ հույսը առանապատիկ քաղաքացիներն են։ Թե դաշնապատի քաղաքացիները գրում են ուսադիրներ, գրում են գեներալի ուսադիրներ, ծրագրավորողներ են, ոստիկաններ են,
թե քաղաքական գործիչներ, ինձ ճիշտն ասած միևնույնն է։ Մեր հենքը հայրենիքի փրկության շարժման հենքը արժանապատիվ հայրենասեր քաղաքացիներ են։ Իրենցից յուրաքանչյուրը ունի դերակատարում ուժերի ներածիչապ։ Ոստիկանը կարող է հրաժարվել ծառայել դավաճանական հրամաններին ու անցնել պատմության ճիշտ կողմ։ Զինվորականը կարող է իջնել հարավակի։ Ծրագրավորողը կարող է իջնել հարավակի։ Քաղաքական գործիչը կարող է իր քաղաքական հենակությունը օգտագործել քարոզելու այն թեզերը, որոնցով առաջնորդվում է հայերենի քաղաքական շարժումը։ Այնպես որ ինձ հարցնել, արդյոք ես հիասթափվել եմ արժանապատիվ և հայրենասեր քաղաքացիներից, ոչ իհարկե։ Որովհետև ես ամեն օր, տեսնում եմ այդ մարդկանց աշխատանքը, դա արդեն շարժման տրամաբանություն, դա արդեն ամենօրյա աշխատանք է դարձել, դավաճանին հեռացնելու աշխատանք։ Ինչ վերաբերվում է այսինչ կամ այնինչ գործիչը ինչ կարող էր անել, ուծե ես էլ ու իմ ընկերներս էլ կարող էինք ավելի շատ բան անել։ Ես ոչ մեկին մեղադրելու պլաններ չունեմ և հիասթափվելու տրամադրություն էլ բացարձակ մեզանից ոչ մեկը չունի։ Մենք անում ենք այն ամենը, ինչ կարողանում ենք այդ պահին, նույն ակնկալում ենք շրջապատից։ Երբեմն ստանում ենք, երբեմն ոչ այդքան։ Այդտեղ հիասթափվելու բան չկա։ Ինչ նոր փուլ է թևակոխելու պայքարը և ինչ գործողությունների պլան ունեք, հա, այս պահին։ Գործողությունների պլանը իհարկե չեմ հայտնի, որովհետև ցանկացած գործողություն շատ ավելի արդյունավետ է, երբ որ այն անակնկալի տրամաբանությամբ, հա։ Բայց վստահեցնում եմ ձեզ, որ մենք դեռ ահագին, հիմա որ ասեմ զենքեր ունենք մեր զինանոցում, կարող եմ ես 3 ժամից հայտնվեմ ԱԱԾ-ում, ինձ իմ եղած քարիական գործել Էրիկեն, այնպես ասեմ, լավ, գործիքներ ունենք մեր գործիքների դարակում։ Դեռևս շատ անակնկալներ են սպասում, թե գերխավոր գերագույն դավաճանին, ինչպես իրենք ընկել են, եթե իր ուսապարկերին։ Այդուհանդերձ հանրության մեջ կա տարածված տեսակետ, որ այդ անհնազանդության, այսպես ասած, ակցիաներին գումարներ են բաժանվում, ինչ կասեք այս մասին։ Ես դեմ եմ, երբ հայրենիքին փրկության շարժման վերաբերյալ փորձում են ասել, թե իբր այնտեղ կան գումարով եկած մարդիկ եւ այլն, նման դեպքերում ես միշտ կատակեմ անում, ասում եմ, իմ հասանելիք գումարները խնդրում եմ բերեք։ Եթե այնտեղ տեսնեք որևէ մի հանրապետական, ով որ եկել է այնտեղ գումարով, որին այնտեղ տվել են որևէ գումար այնտեղ կանգնելու, գիշերը վրանում քնելու, ելույթ ունենալու կամ որևէ բանի համար, ես հրապարակային ներողություն կխնդրեմ։ Բայց նաև չեք կարող երաշխավորել մյուս կուսակցությունները, ինչ է կատարվում։ Խիստ կզարմանամ, եթե հայերենի փրկության շարժման որևէ կուսակցություն նման գործելավաճ ունենա։ Պարոն Մամիջանյան, ինչպես եք տեսնում, հա, հնարավոր ելքային ամենայնիվ, եթե արտահերտ ընտրությունները տեղի ունենան։ Պարզ է, որ հանրապետականը ակտիվ մասնակցություն ունենալու է, բայց սա արդյոք նշանակում է ընտրություններին ուղիղ մասնակցություն, թե հնարավոր է ինչ-որ փուլում հանրապետականը ստատարի որևէ մեկին։ Տեսեք, քաղաքականությունը եթեներ չի սիրում, ահա որ չի սիրում։ Երբ որ ինձ հիմա հարցնում են, արդյոք հանրապետական կուսակցությունը կմասնակցի արտահերտ ընտրություններին, ես ակնդեմ մի քանի հարց կարող եմ ասել։ Ինչ արտահերտ ընտրությունների ստատուսի հիմա, սպախոսի ստատուսի հիմա վրա, իմ friend list-ում ժամանակին Facebook-ում ինձ հայտեր էին ուղերկում ընկերանալու անձնական հանդիպում, գործնական հանդիպում, Լիլիթ Մերսում, Զինուլ Մերսում, իրանք էլ են ստատուս գրում։ Այ իրանց գրած ստատուսը իմ համար մի քիչ ավելի արժեն ահավատա, քան այդ ստատուսը, որպեսզի դուք պատկերացնեք, թե ես ոնց եմ վերաբերվում իրեն ու իր գրած ստատուսին ու ստերին։ Այդ մեկ։ Երկրորդ, ինչ ֆորմատով ընտրություն։ 100% համամասնական։ Պահպանում ենք ռեյտինգայինը, փոխում ենք շեմերը, այս մարդը այնքան աբսուրդի մեջ է թաթախվել, որ ինքը պատրաստվում է իբր անցկացվելիք կամ անցկացվելիք ինձ մեկը ընտրություններից քանի ամիս, հա, այսինքն ապրիլ, մայիս, հունիս, 3 ամիս առաջ ընտրական օրենսգիրք փոխի։ Դա գիտեք ինչ է ենթադրում, դա ոնց որ չգիտեմ, մարդուն ընդունես առաջին դասարան անգլիական թեկումով դպրոց
Եվ հոկտեմբերին հայտարարես, որ դու դեկտեմբերին չինարեն ես ուսումնասիրելու ու դեկտեմբերին ավարտական քննություն ես տնելու չինարենից։ Դա քաղաքագիտական ցանկացած դրամաբանության ակնարկում է։ Միջալուծ սա էլ է լինելու շատ լավ պատրվակ ընտրությունները հետաձգելու։ Եթե ինքը հետափոխի ինտերական օրենսգիրքը, ինքը ասելու է դա չգրված օրենքներով առնվազն 6 ամիս հետո պիտի լինեն ընտրությունները։ Ես տարբերակներ եմ էլի տալի Նիկոլին սուտ ասելու։ Հաջորդ հարցը, ինչ կարգավիճակ ունենալու Նիկոլ Վովայի Փաշինյանը ընտրությունների ժամանակ։ Ժամանակավոր վարչապետի պաշտոնակատարի Ալեն Սիմոնյանի ստատուսը իմ համար մի քիչ ավելի վատն է, քան թե Նիկոլինը։ Հա, դուք մեջ բերում եք Ալեն Սիմոնյանի ասածը, բայց գրադացիան այդպես է, էլի Մերսում Զինուլ, Նիկոլ Փաշինյան ու Ալեն Սիմոնյան, էս երեքն։ Արժանահավատության տեսանկյունից։ Եվ այսպես մի քանի հարցեր կան, որոնց պատասխանները մինչև չկա դրված չլինեն։ Արտահերթի մասին պատասխան տալը շատ բարդ է։ Բնականաբար հանրապետական կուսակցությունը լինելով վերջին խայտառակ ընտրությունների արդյունքում Հայաստան Հանրապետության 4-րդ քաղաքական ուժը եւ Հայերենի Պետության Շարժման գործունեության ընթացքում էլ կարծում եմ հանրապետականի դերը տեսանելի է մեր հեռուստադիտողների համար, որևէ քաղաքական process-ին, ինչպես ասել է մեր կուսակցության խոսնակ Էդվարդ Շարմազանը, որ դիտորդ երբեք չի լինում։ Դա մենք երկրորդ, ինչպես ասել է մեր կուսակցության ղեկավարը, մենք քաղաքական խրամատ լքող տղաներ եւ կանայք աղջիկներ չենք։ Մենք միշտ խրամատը մինչեւ վերջ ենք պահում։ Մեր ավակ ընկերները դա արել են 90-ականներին, մեր տարեկիցները դա արել են ապրիլյանին, դա արել են վերջին պատերազմին եւ մեր ամբողջ կուսակցությունը դա արել է իր կուսակցության ողջ գործունեության եւ գործության ընթացքում։ Ձեր ասածինի հակադարձում գալիս են սոցհարցման ինչ որ արդյունքներ, որոնք էլի բավական իշխանությանը ոգևորում են, հա, որ հանրապետական ունի 1% ցայն։ Գիշեք Նիկոլի ելույթը ազգային ժողովում 18-ի արտահերթից առաջ։ Ձերքն էլ ցած արեց, հանրապետականը հավաքելու է 0 ցայն, 0։ Անմարդկային ճնշում, վարչական ռեսուրսի, ոստիկանության, ԱԱԾ-ի անմարդկային կիրառմամբ մենք հավաքեցինք այնքան ձայն, որ Նիկոլա մեղմ ասած զարմացած էր։ Զարմացած էր ինքը, մենք զարմացած չենք, մենք գիտեինք մեր էլեկտորատը։ Ես հիմա չեմ խոսելու նույնիսկ նրա մասին, թե ինչքան հանրապետականի ձայներ են փոշիացվել, գողացվել եւ այլն եւ այլն, հիմա դրա ժամանակը չի։ Թող շարունակի հավատալ սոցարցումներին, թող շարունակի փշոփշոանել եւ գովաբանել եւ լսել բոլոր այն մարդկանց, ովքեր իրեն գովաբանում են։ Դա վաղճանի լահագույն տարբերակն է։ Գիտեք, կան մարդիկ, որոնք քաղաքականություն չափում են տոկոսներով հարցումներին։ Իրանք իրենց համար ճիշտ են։ Մարդիկ էլ կան Facebook-յան լայքերի միջոցով։ Մարդիկ էլ կան Facebook-յան լայքերի, իրանք իրանց fake-երով լցնում են, իրանք իրանց հանդիկներով ու արաբներով լցնում են, հետո ուրախանում են իրանց 14,000 լայքի համար։ Իրանց կոչնա։ Ես տեսնում եմ պայքարող մարդկանց աչքերը։ Մարդիկ, որոնք նոեմբերից ցայսօր արել ամեն ինչ, որպեսզի մեր երկրի քաղաքացիները պարզերես դուրս գան այս պատմությունից, որ չլինի որևէ մի մարդ երկրագնդի վրա, որ ասի, բայց դուք ինչ պետություն եք, ասեր պետության փաստացի ղեկավարը, որտեղ ինքը ըստ ցանկության պետության ղեկավարը չի, խայտառակ պատերազմ վարեց, դավաճանական պայմանագիր հայտարարություն ստորագրեց ու մնաց իշխանության։ Բայց Նիկոլ Փաշինյանը անմեղ աչքերով ասում է, թող ասեն, մենք ինչու ենք դավաճանել, հա, նրա, այսպես ասած, նախընտրական քարոզարշավը, որը փորձում էր սկսել Արագածոտնից, այսպիսի հարցադրումով հանդես եկավ։ Ես ճիշտ ասած Նիկոլին պատասխանելու որևէ ցանկություն չունեմ, ես ավելի լավ շփվում եմ ուստադիտողի հետ։ Բոլոր այն տղերքը, որոնք գնացել են այն կամատ, ցինկոմիսարիատ, ծառայած տղերք, նոր մի քանի տարի առաջ, որոնց մոբով չեն կանչել,
Որոն էլ զինծառայողները, որոնք մնացել են իրենց տեղակայման զորամասերում։ Բոլոր այն մարդիկ, ովքեր եղել են Ղարաբաղում, այդ թվում նաև այլ առաքելությամբ, ինչով որ ինձ պետությունը կանչեց, ես էլ չեմ ստացել բացակայման վկայական նույն պատասխանն եմ ստացել, որոնք գնացել են այնտեղ, տեսել են կների կարտայության սահմանը, բարդակը, որ այնտեղ տիրում էր, բոլոր այն տղերքը, որոնց բաժինը ասել $600 գնված զրահաբաճկոն, բոլոր այն տղերքը, որոնց նույնիսկ այդ զրահաբաճկոնը չի հասել, բոլոր այն մարդիկ, որոնք Երևան օդանավակայանում կողքի շենքերից համարով տեսնում էին սուերը, թանկ ու կրակ առած, կանգնած, շատ սիրում, բայց կանգնած, առանց շենքերի կանգնած, բոլոր այն մարդիկ, ովքեր լսում էին Արձունին, բոլոր այն մարդիկ, ովքեր մինչև հիմա չգիտեն իրենց զավակների գտնվելու վայրը, այդ մարդիկ թող պատասխանեն Նիկոլ Փաշինյանին, թե ինչով են գդաղաճը։ Դուք անդրադարձաք նաև 2018 թվականին, ուզում եմ Ալիևի խոսքերը մեջ բերել, հա, նա ասում է, որ Բաքուն իր մեծ ազդեցությունն ու ներդրումն է ունեցել, այսպես ասած, 2018-ին։ Գիտեք ինչու՞ նա իմ մեր ու Նիկոլի տարբերությունը։ Նիկոլը ունակ է Ալիևին խնդրել, որ գիտես ինչ, մի տարի հրադադար ռեժիմի կոպիտ խախտում մի դուր, իմ երկրում ներքաղաքական խնդիրներ կա, լուծեմ, հետո ինչ որ քեզ պետք է կտամ։ Նիկոլը մեր վրա, իր ընդդիմախոսների վրա Ալիևին էր բերել։ Նույնիսկ դա հաշվի առնելով, անձնապես ես բացարձակ չմեղադրելով բոլոր այն մարդկանց, ովքեր դա անում են, բացարձակ, չէի ուզենա պխտորել Հայաստանի առանց էլ կեղտոտ ու գաղչ քաղաքական մթնոլորտը, ներմուծելով Ադրբեջանի նախագահի թեզերը։ Ինձ չի հետաքրքրում, թե կոնկրետ ես մի քանի վարկած եմ, մի քանի տարբերակ կարող եմ թվարկել, թե ովքեր են բերել, նպաստել Նիկոլ Փաշինյան խայտառակ և դավաճան ֆենոմենի կայացմանը, բայց շատ ավելի էական է, թե ինքը ինչ ազդեցություն ա ունեցել, ունենում և ունենալու Հայաստանի պատմության վրա, մինչև հիմա ունեցել և ունենումը դժոխային վատ, զախողած փաստացի երկու պատերազմ, մեկը COVID-ին է, որը նույնպես պատերազմ է, և երկրորդ 44-օրյա պատերազմը, և դրանից 5 ամիս հետո շարունակել, դա պաշտոնավարել չի կարելի անվանել, էլի, որտեղ երկրում անարխիա է և քաոս, սիմվորական ավտոբուսները, որոնք պետք է տեղափոխեն զորակոչիկներին, գյուղի բնակիչները պարզապես կանգնում են դիմաց ու չեն թողում, հասկանում, դատարանի որոշումները օդ են, ջուր են Նիկոլի համար, մի քանի դատարանի որոշում ունենք, ինչ իրավունքի ուժով, ինչ արտակ, դավթյան, դատարանի որոշում կա, ունիք Ասպարյանը շարունակում ա պաշտոնավարել։ Այս ամենից հետո ես չեմ կարծում, որ անհրաժեշտ է, որ Ալիևը ասի, որ Նիկոլը դավաճան է, որ մենք դա լսենք, դավաճանը ըստ գործողությունների, նույնիսկ եթե իրան իշխանության բերած լինեին, չգիտեմ, աշխարի ամենը անմեղ և արդար մարդիկ, նույնիսկ եթե դա այդպես լինի, ըստ գործողությունների ինքը դավաճան է, ինչ կապ ունի ով իրան բերել, թեպետ է թեզը, ամեն դեպքում դաշտում է, ու մենք չենք այն վերել դաշտում։ Մենք անընդհատ խոսում ենք Նիկոլի հրաժարականի մասին, բայց ինչ տեսլական ենք առաջարկում, հա, պարոն Ամիջանյան, ի վերջո ռևանշ է լինելու, ինչ է լինելու Արցախի հարցում, որովհետև նույն հայրենիքի փրկության շարժման բեմից հնչում է նաև Շուշի հադրուտ հաղթանակ, այսպես ասած, լոզունգներ և այլն և այլն, մենք ունենք հստակ պատկեր, թե Նիկոլ Փաշինյանի փոխարեն ինչ է առաջարկում ընդդիմությունը։ Քաղաքականությունից միանշանակ պատասխաններ չի ենթադրում, մինչև ռևանշը ընդեղլի քանելի կա Հայաստանի Հանրապետության կողմից հիմնական բանակցողը պիտի այնքան
Լավ, անվանենք դա հմտություն, հմտություն ունենա, որ կարողանա գերիների հարց քննարկի։ Հայաստանի կողմից հիմնական բանակցողը պիտի ինքն ուղեղ ունենա, որ հասկանա, որ եթե դու Ալիևին տալիս ես, այն ամեն ինչ ինքը պահանջում է, դու հետո հաղթաթուղթ չես ունենալու գերիների հարցը առաջ տանելու։ Այլ ոչ թե Հայաստանից ճողոպրելու Մոսկվա հասնելու համար, ասի ես գիրում եմ գերիների հարցով բանակցեմ, այ այդ վատ հայրենիքի փրկության շարժման տղաներն ու աղջիկները չեն թողում, որպեսզի ես թռնեմ Զվարթնոցից, հետո գնաս ու պարզվի, որ Մոսկվայում նույնիսկ օրակարգում չկար գերիների հարց։ Այդ չեմ ասում, եք արացի բերել, օրակարգ մտցրու, հետո քննարկենք, կարում ես բերել թե չէ, օրակարգ չի կարողանում կամ իրա ինչ մանկլավիկների մակարդակով ասել Նիկոլին հաջողվեց լուծել Արցախյան խնդիրը, որը իրականության հետ բացարձակ ավերջ ունի։ Արցախյան խնդիրը, եթե չասեմ, վատացել է լուծման հնարավորությունը, պակասել է, ապա առնվազն չի փոփոխվել, թե պետ իրականում ցանկացած միջազգային քաղաքականության մասնագետ շատ ավելի վատ թերացել է իրավիճակը, բարդացել է ինքնուրույն։ Մինչև ռևանշ, ինչպես դուք այն անվանեցիք, հասնելը, պետք է լուծել բազմաթիվ խնդիրներ, պետք է լուծել հայտարարության, դուք համաձայնագիր ամեն դեպքում, բայց հայտարարությունը որպես ձևակերպվել, մի շարք այլ կետերի իրականացման ընթացքում հնարավոր խուտերից խուսափումը, պետք է լուծել այն խնդիրը, որ այս հանճարների պատճառով միջազգային հանրությունը հավասարության նշանադրել Նախիջևան Ադրբեջանին կապող տրանսպորտային հանգուցի և Լաչինի միջանցքի միջև, հասկանում եք, կյանքի փրկության միջանցքը հավասարեցվել է տրանսպորտային միջանցքի հետ։ Այդ պետք է աննորմալ ապաշնոր լինես, որպեսզի կարողանաս դրան հասցնես բանակցային գործընթաց։ Գերիների հարցի մասին արդեն խոսեցի, տնտեսական մակարդակով իրանց նախարարներն ու պատգամավորներն են ասում, բայց ինչ անենք, վարկ չվերցնենք, որ վարկ չվերցնենք, թոշակ չենք կարողանալու, աշխատարձ չենք կարողանալու տալ։ Ես գրեթե վստահ եմ, որ մենք մոտեցել ենք օրենքով, վստահ չեմ, գրեթե չէ, հաստատ անցել ենք արդեն։ Մեր օրենսդրությամբ հնայի 60%-ը չի կարող գերազ անցել արտաքին պարտք։ Ես վստահ եմ, որ մենք այն անցել ենք, Նիկոլա Դերևսյանցից տարիներ ուզում չեմ բարձրացներ, հիմա, ինչպես միշտ, ինչ-որ դզել փչելով պոստֆակտում ինչ-որ բաներ անելու, իրա սիրած թիվները ցույց տալ, թե ինչքան աճել, հիմա թող խոսի ինչքան աճել մեր արտաքին պարտքը և պետական պարտքը։ Պարոն Ամիջանյան, չեք կարծում, որ ամեն դեպքում, մինչև այդ ուժեղ բանակցողը չհայտնվի հրապարակում, ժողովուրդը չի կոնսոլիդացվելու, հա, մարդիկ ուզում են կոնկրետ իմանալ, որ լիդերի հետևից են գնում։ Ես ճիշտ ասած չեմ հասկանում ձեր համառությունը այս հարցին։ Ես Վազգեն Մանուկյանի մասին չէ խոսքը, որովհետև Վազգեն Մանուկյանը ի սկզբանե ասել է, հա, որ նա քաղաքական, այսպես ասած, բաներ չունի և ժամանակավոր է լինելու, դրանից հետո ով է լինելու լիդերը։ Դրանից հետո լիդերը կլինի են մարդը, որ արդար կազմակերպված արտահերթ ընտրությունների ժամանակ հավաքի ամենաշատ ձայնը կամ ուշուրջ կհաջողվի հարմարվել կոալիցիան։ Այս պայմաններությամբ հայրենիքի փրկության շարժման առաջարկը հետևյալն է. ժամանակավոր կառավարություն շուրջ 1 տարի, որի ղեկավարն է Վազգեն Մանուկյանը, ով խոստանում է, որ կկասեցնի երկուսակցական գործունեությունը և պատկանելությունը, չի առաջադրվի որպես վարչապետ կամ չի մասնակցի արտահերթ ընտրություններին և կկազմակերպի դրանք մրցակցային և արդար։ Դուք համառորեն պնդում եք, որ Բարգավաճ Հայաստանը, Լուսավորը և իմ քայլը կընտրեն այս վարչապետի թեկնածուին։ Մի ժամ առաջ ոչ Լուսավորի, ոչ Բարգավաճի, դե խորհրդարանը պետք է ընտրի վարչապետ, ոչ էլ որևէ մեկի երիտասարդական կազմակերպության ղեկավարը չէի, ես Հայրենիքի փրկության շարժման անդամ հանդիսացող Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպության ներկայացուցիչն եմ և ասում եմ, որ օրենքով թույլատրված մեր գործիքակազմում առկա բոլոր միջոցները պիտի օգտագործենք, որպեսզի ա Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, որտեղ ինքը իրավունք չունի սոսնձված մնալ այդ աթոռին, բ ստեղծվի ժամանակավոր կառավարություն, որը հիմնված կլինի անգլերեն լավ բարձր merit based, այսինքն արժանիքների վրա, պրոֆեսիոնալ կառավարիչների կառավարություն, որը կգլխավորի Վազգեն Մանուկյանը և կպատրաստի 1 տարուց, եթե չեմ սխալվում, 1 տարի ընդդեմ նշված արտահերթ ընտրությունների, որոնք կանցկացվեն մրցակցային և արտահերթ հարաբերություններով։
Երեք հանրապետական կուսակցության գործադիր Մարմինը հայտարարությամբ հանդես եկավ, շեշտադրելով ռազմական դրության վերացման հրամայականը, եւ այսօր արդեն ազգային ժողովում այս քննարկումը ծավալվեց։ Ինչ կասեք այս մասին եւ որքանով է սա կարեւոր, հատկապես որ ստեյցիան ռազմական դրությունը որևէ կերպ չէր խոչընդոտում հայն գործողություններին, որն իրականացնում էին դիմությունը։ Ռազմական դրությունը խոչընդոտում էր նախ ընտրությունների անցկացմանը։ 1. Դա այնպես որ իրական է։ Բայց որ գոնը մեկ քայլ արեց Նիկոլա դեպի հետ։ Երկրորդ, այդ հիմա չի խոչընդոտում։ Մեր առաջին հանրահավաքներին հանրահավաքի վայր հասնելու պես ոստիկանությունը բերման էր ենթարկում մասնակիցներին։ Նու առաջին մի քանի րոպեն հետո արդեն այնքան էին շատանում, որ չէին կարող։ Տուգանքներ էր դնում եւ այլն, քրեական գործեր էր արուսում։ Միջև համալական դատարանի որոշում, թե արդեն թե այլ դատարանը չեմ հիշում, բայց ամեն դեպքում դատարանի որոշում կասեցվեց այդ գործընթացը։ Իսկ վերաբերում անդիմության գործողություններին այս պահին, իսկ ինչը պիտի խանգարի անդիմության գործողություններին այս պահին, երկրում չկա իշխանություն, չկա։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին, այդ ժողովրդի մի զգալի կայուն հատված համարում, որ Նիկոլը իրավունք չունի նույնիսկ Հայաստանի քաղաքացիություն և հայ ազգություն կրել, ուր մնաց վարչապետ լինել։ Եվ մենք ըստ մեր հայեցողության եւ ուսամստ արդարության որոշումներ ենք կայացնում եւ իրականացնում ենք գործողություններ։ Կապված երեկվա գործադիր Մարմնի նիստի հետ արձանագրությունը, հայտարարությունը, որ արվել է նիստից հետո, կարծում եմ բավարար է աշխատանքային նիստի վերաբերյալ քննարկումների մասին։ Ինչ վերաբերում է ռազմական դրությունը վերացնելուն, դա պետք է արվեր ամիսներ առաջ։ Ամիսներ առաջ։ Մենք ունիկալ երկիր ենք, այլ ռազմական դրություն դեռևս պահպանվում, բայց երեք կշպետ ունենք։ Տեսնենք, գնայինք քվեարկությանը, ես տեսա, որ ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող Միրզոյան Արարատը կոչեր արել քվեարկել կողմ։ Տեսնենք քվեարկությունը, տեսնենք զարգացումները, ամենայն դեպս դա Նիկոլին շատ չկա, կարող ռազմականը հանի արտակարգ կազմի կովիդի մասին։ Եվ այսօր հայրենիքի փրկության շարժման հայտարարության մեջ ասվում էր, որ նաև մարզային հաբնակչությանն են փորձելու ներգրավել գործողություններին։ Արդյոք դուք տեսնում եք այն հավանականությունը, որ հնարավոր կլինի այն մարդկանց, ովքեր այսօր աղուհացով դիմավորում են Նիկոլ Փաշինյանին, նրանց էլ բերել, հա, չգիտեմ, նրանց անվանային հպարտ քաղաքացիներ թե ժեխեր, ի վերջո ՀՀ քաղաքացիներ են, որոնց ինչ որ կերպ պետք է, այսպես ասած, սթափեն։ Ձեր չանվանենք ամեն դեպքում։ Ես այդ քանի կողմնակից չեմ դրամ։ Նիկոլի կողմնակիցների մեջ կան մոլորյալներ, մարդիկ, որոնք սխալվել են և շարունակում են սխալվել։ Կան մարդիկ, որոնք սխալվել են, գիտակցում են, որ սխալվել են, բայց երբեք դա չեն ընդունի իմ և ձեր առաջ, որովհետև երեք արդեն ես ակդարնա տարի, մենք անդադար իրենց զգուշացրել ենք, որ եղբայր, այդպես պոպուլիստ ղեկավարը կարող է Ֆրանսիայում չվնասի, կարող է Շվեյցարիայում չվնասի, Ավստրիայում չվնասի, բայց պատերազմող երկրի համար ինքը չարիք է, սահմանային միջադեպը պատերազմի տեղ ներկայացնող, դրանից հետո 80 հատ մեդալ բաժանող, որը հիշում ենք, չէ՞, Տավուշյան դեպքը, Օգոստոսյան, 80 քանի հատ տվեց արիության համար և մարտական խաչ, չէ՞, 80 քանի հատ մարտական խաչ էր մենակ տվել, վարկյան անգամ հասկացի տակ չդնելով այդ հերոս տղերքի, առյուծ տղերքի արած, բայց ամեն դեպքում սահմանային միջադեպ, որ իրականում սահմանային միջադեպ էր, որոնցից եղել են 90-ականներից ցայսուր տասնյակներ նմանատիպ միջադեպ էր, տասնյակներ, դա ներկայացնել որպես պատերազմ ու Նիկոլին ներկայացնել որպես ճկնի Ալեքսանդր Մակեդոնացի, դե հետո տեսանք ինչ զորավարես դու գլխավոր գերագույն հրամանատար հիպերտ է։ Ամեն դեպքում մենք ունենք այն, ինչ ունենք, մենք ունենք քաղաքացիներ, որոնք, այո, մոլորյալ են, մենք ունենք քաղաքացիներ, որոնք վախենում են, ում վախեցրել են կամ շահադրդել են ինչ-որ մի ձև, ես մեծ պատասխանատվությամբ և պատրաստակամությամբ հայտնում եմ ցանկացած քաղաքացի, որին ես հրաշքները փորձում են վախեցնել, որ հանկարծ չգնաս միտինգի, թե չէ, ես ինչ բանը կլինի,
Նախ ուզում եմ զուտ այդ քաղաքացի մի հատ նայ դիմացը էլի, ով վախեցնող ով է էլի, դրանցից ինչ վախեցնող, մեկ, որտեղ ամբողջ կյանքը իրանք են վախեցած մարդիկ էլ։ Եվ երկրորդ, ուժերիս ներած ինչ չափով, մենք մեր ամբողջ թիմը պատրաստ է կանգնել իրանց պաշտպանության։ Ընդամենը այդ նամակները պետք է լինեն, իսկ այդպիսի նամակներ շատ-շատ են լինում ձեր կարծիքով մամուլում հայտնող տեղեկությունները, գումար բաժանելու, վարչական ռեսուրսի կիրառման եւ այլն եւ այլն, որտեղից ամեն զգալի, բնականաբար մարդիկ են ասում։ Պարզապես պետք է ունենալ այդ պատրաստակամությունը, այդ ամեն ինչի մասին խոսել ոչ անոնիմ, այլ անվանական։ Երաշխավորում եմ բոլոր, բոլոր հարթակներում եւ դիրույթներում այդ քաղաքացիների պաշտպանությունը։ Նիկոլը Դավաճանը չի կարող մեր երկրում որևէ մեկին վախեցնել։ Այդպես իրավություն չկա եւ իրավունք չունի տեղի ունենալ։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։